Դեռ չեմ հավատում, որ իմ կյանքում կարող է ամեն ինչ այսքան լավ լինի, որ Վարդանը լինի, որ դու լինես։ Անկեղծ չեմ հավատում դեռ։ Հայկ ջան, ես պայն անան որտեղ որ ապրում է, լուրջ խնդիրներ է առաջացել։ Այն բանի համար, որ Արամն ու Աննան հանդիպում են։ Ու ես չեմ ուզում, որ Աննան խնդիրներ ունենա։ Վարդան, դու այդպես էլ չես կարողանում ինձ վստահել։ Մեհերը մեհերն է, արևիկ արևիկն է։ Սովորի ճիշտ մեկնաբանել, հա՞։ Մայրդ ասեց, որ հանդիպել ես քրոջդ։